Ռադիոլուրի հյուրն է Երևանի պետական բժշկական համալսարանի հոգեբանության ամբիոնի վարիչ, ինտրահոգեկան առողջության կենտրոնի տնօրեն Խաչատուր Գասպարյանը։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան, շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Գասպարյան, ձեր կազմակերպությունն է հաղթել կառավարության հայտարարած մրցույթում եւ ըստ այդմ դուք եք ստանձնել պատերազմում փաշմանդամություն վնասվածք ստացած զինծառայողների եւ նրանց ընտանիքների անդամների հոգեբանական աջակցության ծանր պատասխանատվությունը։ Ինչ փուլում են աշխատանքները, ինչ ընթացքում են հիմա դրանք, խնդրեմ։ Շնորհակալություն, նախ ասեմ, որ ինտրահետ միացել են եւս 7 կազմակերպություններ, որտեղ միայն մի կազմակերպություն ի վիճակի չէր այսպիսի ծավալ ապահովել հոգեբանական աջակցության այսպիսի աննախադեպ չափերի հասնող հոգեբանական աջակցության կարիք ունեցողներ կան մեզանում։ Բոլոր հոգեբանները անցել են երկու ձևով անցել են հատուկ դասընթացներ, 200-ից ավելի արդեն շահառուներ սկսել են իրենց հոգեբանական օգնությունը ստանալ, լավ հնարավորություն է ստեղծված օգտվելու անվճար հոգեբանական աջակցությունից։ Դուք եք գտնում շահառուներին, թե նրանք ձեզ, եւ միանգամից հարցնեմ, շահառուների մոտավորապես ինչ թվի մասին է խոսքը։ Այս փուլում մենք մոտավորապես պատկերացնում ենք, որ միգուցե մինչև 10,000-ի հասնող շահառուներ կլինեն, ներառյալ նրանք, ովքեր կօգտվեն թեժ գծի հոգեբանական աջակցությունից։ Արցախի բնակչության համար եւս նախատեսված է խոսքը Հայաստանում բնակվող արցախցիների մասին է, թե նաեւ Արցախում։ Ոչ, մենք կարող ենք այս ծառայությունը նաեւ մատուցել Արցախում։ Պարոն Գասպարյան, դուք արդեն ունեք գոնե նախնական գնահատումներ, թե տրավմային սթրեսների ինչ ծանրության մասին է խոսքը, ինչ վիճակ ունենք եւ ինչպիսին են հետպատերազմյան տրավմաների հետևանքները մեր բնակչության վրա։ Նախ ամենագլխավոր հարցը այն է, որ ստրեսը կարող է պատահել մեր հետ մեր կյանքում ինչ որ պահի, բայց դրա արձագանքը միշտ չէ, որ անմիջապես մենք կարող ենք տեսնել։ Այդ դեպքում, այն դեպքերում, երբ որ տրավմատիկ իրավիճակից անմիջապես հետո մարդը արձագանքում է, դրան կոչվում է ստրեսի սուր հակազդում։ Մենք այդպիսի շատ դեպքեր ունեցել ենք։ Օրինակ, զինվորների աչքի առաջ մարդ է զոհվել, նրանք չեն կարողացել օգնել եւ այլ, եւ նրանց մոտ անմիջապես սկսվել է հետտրավմային խնդիրներ։ Բայց կա մեկ այլ ավելի հաճախ հանդիպող տարբերակ, ամիսներ անց մարդու մոտ սկսում է կարծես այդ ստրեսը ստանալ իր որոշակի ձևակերպումը, դա կարող է լինել մարմնական ախտանշանների ձևով, ասենք սրտի աշխատանքն է արագանում, նրա մոտ մարսողական խնդիրներ են, գլխացավեր են սկսվում եւ այլն, կարող է լինել նաեւ այնպիսի ախտանշաններ, որոնք ունեն հոգեբանական բնույթ։ Օրինակ ասենք անսպասելի ինքը պորտկումային է դարձել, փոքր պատճառով մեծ ռեակցիաներ է տալիս, կամ ագրեսիայի պորտկումների հաճախակի ականատես են լինում իր շրջապատի եւ ընտանիքի անդամները։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ նույնիսկ տարիներ անց պատահած տրավման կարող է իր արձագանքը գտնել, ասենք 4-5 տարի հետո, եւ մենք որպես ազգ նաեւ տեղյակ ենք, որ ցավոք սրտի տրավման փոխանցվում է սերունդից սերունդ։ Դուք ձեր շահառուների, այսպես ասած, ցանկը դիտարկելիս, ձեր անելիքները գնահատելիս մոտավոր պատկերացում ունեք, թե ինչ քանակ են կազմում ձեր նշած 10,000-ի մեջ առավել ծանր հոգեբանական հետևանքները։ Ընդհանրապես կա հետազոտություններ գիտական, որտեղ նշվում է, որ այսպիսի լայնամասշտաբ աղետների պատերազմական գործողությունների դեպքում, ինչպիսին Հայաստանում էր, որտեղ կա հստակ միտում որոշակի պատճառով, ասենք, ոչնչացնել մարդուն կամ նրան զրկել իր հայրենիքից, թշնամական որոշակի վերաբերմունք, սա այս դեպքերում խոսքը գնում է մինչև 40-ից մինչև 60% մարդկանց ազգաբնակության մեջ կարող են լինել որոշակի հետտրավմային ստրեսային խանգարման հետևանքներ, բայց ոչ բոլորի մոտ է, որ այդ ծանր աստիճանի խանգարում է դառնում եւ վերածվում է, ասենք, կարող է լինել թեթև աստիճանի, միջին եւ ծանր։ Ծանր աստիճանը, որի ժամանակ մարդը իսկապես կորցնում է իրականության զգացումը, դա կարող է լինել, ասենք, 5-ից մինչև 10%, մնացած դեպքերում դրանք կարող են արտահայտվել բազմաթիվ հիվանդությունների ձևով, կարող են դրսևորվել նրա վարքի, սովորությունների, հակումների մեջ։ Ըստ որոշ հետազոտությունների պատերազմ ապրած երկրների բնակչության 8-9%-ի մոտ դիտարկում են հոգեբանական այս կամ այն հետևանքները։ Դուք այս պարագայում խոսում եք ավելի բարձր թվի մասին։ Մենք առանձնանում ենք այս վիճակագրությունից, առանձնակի մտահոգիչ պատկեր եք դիտարկում։ Գիտեք, այն հետազոտությունները, որոնք դուք եք մատնանշում, դրանք վերաբերվում են օրինակ, ասենք, Ամերիկայի Միացյալ Նահանգներում Վիետնամի պատերազմին մասնակցած
վետերանների հետ իրականացված հետազոտություններին։ Այս պարագայում խնդիրը նույնը չէ։ Նրանք չէին պայքարում իրենց հայրենիքի գոյության, իրենց ընտանիքի ապագայի, իրենց ընդհանրապես էգզիստենցիալ խնդիրների մասին չէր այդ պատերազմը։ Մեր պարագայում մենք կարծես կրկնակի դժվարություն էինք ունենում հոգեբանական։ Մի կողմից 100-106 տարի առաջվա թշնամին նույնությամբ դուրս է եկել մեր դեմ։ Եվ այն դեռևս չթոթափած հոգեբանական բեռը, որը մեր յուրաքանչյուրի ուսերին ցեղասպանության պատճառով մնացել էր, մի տեսակ կարծես կրկնակի կարևորություն է ստանում կամ թարմանում են այն վերքերը, որոնք մենք դες չէինք կարողացել սպիացնել ցեղասպանության հետևանքով։ Այս դեպքում տրավման ունենում է ավելի սուր հետևանք եւ ազդեցություն։ Երկրորդ խնդիրը այն է, որ մեր պարագայում, եթե ուշադրություն դարձնենք, մենք այնքան շատ խիտ միջանձնային սոցիալական ընտանեկան կապերի մեջ ենք, որ մեզանից յուրաքանչյուրը, վստահ եմ նաեւ դուք, ունեն որոշակի կորուստներ այս պատերազմի հետևանքով։ Եթե դա ձեր անմիջական ընտանիքի մեկը չէ, ապա հաստատ կան մարդիկ, որոնց դուք ճանաչում եք, որոնց որդին է զոհվել կամ որոնց ընտանիքում տեղի ունեցել այսպիսի աղետ կամ ունեն անհետ կորած մարդիկ։ Հայաստանի այդ սոցիալական շփումների այդ աստիճանի սենզիտիվությունը ինքը նաև սրում է մեր ռեակցիաները հոգեբանական այս իրողությունների նկատմամբ։ Հասարակական կյանքում հետպատերազմյան սթրեսները ինչպիսի արտացոլում կարող են գտնել։ Ընդհանրապես պատերազմը կարող է ունենալ ինչպես բացասական, այնպես էլ դրական հետևանքներ։ Բացասական հետևանքները այն է, որ մարդիկ կարող են դառնալ ավելի դեստրուկտիվ, կարող են ավելանալ ալկոհոլիզմ եւ այլ նյութերի, ասենք թմրանյութերի չարաշահման դեպքերը շատանան, ագրեսիան հասարակության մեջ կարող է ավելանալ, ինչու, որովհետեւ երբ որ մենք չենք կարողանում պատերազմի պատճառով այդ պատերազմի ընթացքում վերադարձնել դեպի մեզ եկած ագրեսիայի ոնց որ չափաբաժինը, մենք այն ցավոք սրտի հետո սկսում ենք պարպել մեր շրջապատում։ Տեղափոխում է տեղի ունենում, դա պաշտպանական մեխանիզմ է եւ դա կարող է ավելի ապակառուցողական վարքի ձևերի հանգեցնել մեր հասարակության մեջ, կարող են շատանալ եւ այս ծրագրի ամենակարևորագույն երևի բաղադրիչներից մեկը այն է, որ նրանց հետ աշխատելով վստահաբար մենք կտեսնենք, որ ագրեսիան չի կարող, ասենք, փոխանցվել սերունդ, չի կարող փոխանցվել հարևանից հարևանին, եւ դա դեստրուկտիվ վարքի ձևերը հոգեբանական աշխատանքի արդյունքում կարող են վերածվել ավելի կոնստրուկտիվ վարքի ձևերի։ Իսկ ինչ վերաբերվում է դրական հետևանքներին, գիտեք, մենք պետք է փորձենք դասեր վերցնել այն պահին, երբ որ կորցնում ես, կորցրածի դասը չպետք է կորցնես, ինչպես ասում են անգլիացիները։ Նրանք ասում են when you lose, don't lose the lessons։ Մենք կորցրեցինք եւ նահատակներ ունեցանք եւ հողային կորուստներ ունեցանք, բայց պետք է փորձենք մեր հետ պահել այն դասերը, որոնք այս կորուստը մեզ պետքա սովորացնի։ Եվ այստեղ շատ հոգեբանական նյուանսներ կան, որոնց հետ ընդհանուր հասարակության մակարդակում պետք է աշխատանք տարվի։ Պարոն Գասպարյան, դուք աշխատել եք նաև Արցախյան առաջին պատերազմ տեսած մարդկանց հետ եւ հիմա շարունակում եք այդ աշխատանքը։ Ժամանակին, երբ Մոնթեի հետ զրուցել եք Արցախյան առաջին պատերազմի ժամանակ, ինչպես դուք պատմեցիք, պատասխանելով հարցին, թե առաջնահերթորեն ինչ է պետք, այս պահին Մոնթեն պատասխանել էր զենք եւ հոգեբաններ։ Եթե համեմատություն անցկացնենք առաջին պատերազմ տեսածների եւ վերջին պատերազմ տեսածների միջև ինչ առանձնակի տարբերություններ եւ նմանություններ ուրվագծեք։ Գիտեք, Արցախյան առաջին պատերազմում գրեթե հավասար սպառազինությամբ դուրս էինք եկել մի տեսակ ոնց որ հավասար մարտի, բայց մեր մարտական ոգին ավելի բարձր էր, որտեղ մենք ոչ միայն պայքարում էինք ամբիցիայի համար, որ այս հողը պահենք մեզ, ինչպես ադրբեջաններ պայքարում, այլ մենք պայքարում էինք հանուն մեր գոյության, որտեղ եթե մենք Արցախյան հողերը հանձնեինք, այնտեղից ազգաբնակչությունը պետք է թողներ կամ պետք է զոհեր շատ ունենայինք, ովքեր որ չէին կա, եւ շատ տարբեր է, երբ որ մարդը առաջնորդվում է ոչ թե հայրենիքի նկատմամբ ունեցած սիրո, ինչպես որ Արցախյան պատերազմի եւ վերջին պատերազմի ժամանակ էր, այլ
առաջնորդվում է, ասենք, զավթողական որոշակի ագրեսիվ կամ ատելության հիմքի վրա դրված սկզբունքներով։ Եթե նրանց առաջ է տանում ատելության մոտիվացիան, մեզ մեր հայրենիքի նկատմամբ սիրո, մեր մշակույթը, կրոնը եւ ունեցած ավանդույթները պահպանելու սերն է, որ մեզ մղում է դեպի պատերազմ։ Այդ պատերազմի ժամանակ մարտական ոգին մեր այնքան բարձր էր, որ մենք իսկապես հավասար մարտում մեր մարտական ոգու շնորհիվ կարողացանք հաղթող դուրս գալ։ Իսկ վերջին պատերազմը շատ անհավասար կռիվ էր, որտեղ մենք պատրաստ չէինք նման, մենք բոլորս գիտենք, որ նրանք կռվում էին 21-րդ դարի գուցե ամենավերջին կամ համենայն դեպս վերջնագույն զենքերով, իսկ մենք փորձում էինք պաշտպանվել նախորդ դարի 50-70-ական 80-ական թվականների զենքով։ Այդ անհավասար մարտի մեջ այլևս մարտական ոգին, որով մենք յուրաքանչյուր հայ մարդ փորձում էր հանուն հայրենիքի սիրո գնալ առաջ, այլևս չի աշխատում, որովհետև առաջին տեղում այս պահագայում զենքն է եւ զինամթերքն է։ Մենք փաստորեն ունեինք թշնամու նկատմամբ որոշակի թերարժեքություն զենքի տեսակետից, նրանք երակայություն ունեին, նրանք կարող էին վերահասկել մեզ նույնիսկ հեռավորության վրա եւ դա փաստորեն եղավ պատճառներից մեկը, որ եւ մենք չենք կարող այս պատերազմի սխրանքներն անտեսել։ Մենք ունենք սքանչելի երիտասարդ սերունդ, ես մի անգամ եւս հիացել եմ մեր երիտասարդների սխրանքով, հայրենասիրական դրսևորումներով եւ դա խոսում է այն մասին, որ մի տեսակ կարծես պարտվելու կամ պարտության այդ կոմպլեքսի քողի տակ մենք անտեսում ենք նաև այն բոլոր հերոսությունները եւ հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի բարօրության իրականացված սխրանքները, որոնք տեղ են գտել պատերազմի ընթացքում։ Մի տեսակ կարծես դրանք անտեսվել, զրոյի են հավասարվել։ Մինչդեռ մենք յուրաքանչյուրս հավանաբար, ես վստահ եմ, ունենք դեպքեր, մենք աշխատել ենք զինվորների հետ եւ թիվ 1 հիվանդանոցում համասարանական ամբողջ ամբիոնը աշխատում էր այդ օրերին վիրավորների հետ եւ նրանց ընտանիքի անդամների, աշխատել ենք Մուրացանի հիվանդանոցում եւ բազմաթիվ կլինիկաներում, որտեղ որ կային վիրավորներ, մենք բազմաթիվ պատմություններ եւ սխրանքների օրինակներ գիտենք, որոնք մի տեսակ կարծես պարտության քողի տակ անտեսվել եւ մոռացության են մատնվում, բայց չպետք է մոռանալ, որ մեր երիտասարդ սերունդը իսկապես հանուն հայրենիքի կանգուներ, նույնիսկ այդպիսի անհամեմատ ցածր սպառազինության հնարավորություններով փորձում էին նրանք պաշտպանել սեփական հայրենին եւ սա ինձ թվում է շատ կարևոր գործ ուներ։ Պարոն Կասպարյան, դուք մի կողմից խոսում եք վնասվածք, վիրավորում, հաշմանդամություն ստացած երիտասարդներին վերաինտեգրելու, հասարակական կյանք ճանապարհելու մասին, մյուս կողմից նայենք հարցին, մեր հասարակությունը ինչպես է պատրաստ եւ ինչպես է ընդունում նրանց իր շարքեր։ Գիտեք, նախ մի կարևոր հանգամանքի մասին եմ ուզում խոսել, որ պատերազմը գուցե ձևականորեն ավարտված է, բայց դիստրեսները, բացասական ստրեսները դեռևս շարունակում են մնալ մեր կյանքի անբաժանելի մասը։ Մենք ամեն օր լուրեր ենք ստանում սահմանային տարբեր իրավիճակների վերաբերյալ, որոնք բացասական ազդեցություն են թողնում մեր ընկալման վրա, եւ որդուն կորցրած կամ անհետ կորած զինվորի ընտանիքում նրանց համար պատերազմը չի ավարտվել, պատերազմը շարունակվում է, եւ մենք գիտենք, որ քանի դեռ մենք այս իրավիճակում ենք, պատերազմը մի տեսակ կարծես մեր ամենօրյա կյանքի ավարտված, ֆիզիկապես պատերազմը ավարտվել է, բայց հոգեբանական պատերազմը շարունակվում է եւ երևի մենք պետք է բացառիկ ուժ ունենանք այս պահին եւ մեր ազգի մեջ ես վստահ եմ, որ կա այդ ուժը, որպիսի կարողանանք ճիշտ եզրահանգումներ անել տեղի ունեցածից, ինչու ոչ, ընդունել պարտությունը, 26 տարի Ադրբեջանը ապրել է նմանատիպ կամ ավելի վատ, ավելի խայտառակ իրավիճակում, եւ մենք ընդամենը մի քանի ամիս հիմա ապրում ենք, միգուցե մենք պետք է փորձենք ժամանակ տանք ինքներս մեզ,
վերագտնելու մեր, ասենք, պարտված հոգեբանության հետևանքները, կարողանալու քայլեր ձեռնարկել, նորից ուժեղանալ, մշակել հետագա ստրատեգիաներ, եւ դա իհարկե մի գործոնով չի պայմանավորված։ Դա բազմաթիվ գործոններ այստեղ կարող են մեծ դերակատարում ունենալ։ Վերադառնալով ձեր աշխատանքի կազմակերպմանը, ասացիք, որ աշխատելու եք վնասվածք, վիրավորում, հաշմանդամություն ստացած տղաների, անհետ կորածների, պատերազմում զավակ կորցրած ընտանիքների հետ։ Դուք ձեր համար մոտավորապես դասակարգել եք ամենաբարդը որ դեպքերն են, եւ ձեր դիտարկմամբ ում հետ է առավել բարդ ընթանում աշխատանքը։ Գիտեք, նախ ուզում եմ ասել, որ յուրաքանչյուր դեպք անկրկնելի է եւ դժվար։ Եթե մարդը տրավմա է ապրել, տրավման իր կյանքի դառնում է անբաժանելի մասը։ Եվ հոգեբանի աշխատանքը հենց ուղղված է դրան, որպեսզի մարդը ապրի տրավմայի հետ հանգիստ եւ ավելի շատ դիտի ապագան որպես հեռանկար, ոչ թե կենտրոնանա անցյալի վրա։ Բայց ամենից շատ դժվարը զոհ ունեցող ընտանիքների եւ հատկապես անհետ կորած անձանց ընտանիքների հետ աշխատանքն է։ Գիտեք, անհետ կորածի դեպքում մենք չենք կարող շարունակել կյանքը ինչպես զոհ ունեցող ընտանիքների դեպքում վշտի հոգեբանության փուլերով, որովհետև մենք չունենք փաստ, որ այդ մարդը զոհված է, այսինքն չենք կարող մարդուն կամ ընտանիքի անդամին նախապատրաստել վշտի փուլերով անցնելու եւ չունենք փաստ, որ նա ողջ է, հետեւաբար չենք կարող նրան նախապատրաստվել, որ մի գեղեցիկ օր դուք կարող եք տեսնել եւ ստացվում է հակասականություն այս պարագայում եւ ինչպես վկայում են շատ ուսումնասիրություններ, անհետ կորածների դեպքում առաջանում է անորոշ վիշտ, որի հետ հոգեբանական աշխատանքը շատ զգայուն է եւ շատ նուրբ երանգներ ունի։ Այն ինչ որ մենք անորոշ հույսի տեղ չի տալիս, որ այս ընտանիքների հետ փոքր-ինչ ավելի հաղթահարելի լինի անցնել հոգեբանական աջակցության ճանապարհը։ Գիտեք, մենք դժվարություն ենք ունենում անհետ կորածի ընտանիքի հատկապես մոտիկ հարազատի հետ աշխատելու ընթացքում չենք կարող նրան կեղծ պատրանքներ ներշնչել, որ մի գեղեցիկ օր նա կվերադառնա, որտեղ դա կլինի հոգեբանորեն սխալ իրողության պատրաստում, եթե չվերադառնա, դուք ինչ պատասխանատվություն եք կրում։ Վիշտը ունի փուլեր, երբ որ մենք կորցնում ենք, շոկից հետո չենք հավատում պատահածին, մեզ թվում է, որ դա սուտ է։ Դրանից հետո սկսում ենք մտածել, մենք ինչն ենք սխալ արել, արդյոք ես մեղավոր էի, միգուցե ես պետք է այսպես վարվեի, գուցե եթե այսպես չանեի, այսպես չվերջանար եւ այլն։ Եւ կարող է դա առաջացնել նաեւ ագրեսիա, բարկություն մեր մեջ, կամ մեր վրա բարկանան, կամ, չգիտեմ, բանակի ղեկավարության վրա, կամ ինչ որ արտաքին մի գործոնի վրա։ Բայց այս բոլոր դեպքերը չեն աշխատում անհետ կորածի պարագայում, որովհետև նույնիսկ ավելին ասեմ, երբեմն անհետ կորածի հոգեբանական հետևանքները սերունդից սերունդ են փոխանցվում, ինչպես ցեղասպանության պարագայում մենք գիտենք ինչպես է ցեղասպանության պատճառած հոգեբանական տրավման մի սերնդից փոխանցվում հաջորդ սերնդի։ Պարոն Գասպարյան, կարող ենք գոնե մոտավոր ժամկետեր նշել, թե մեզ դեռ ինչքան ժամանակ է պետք հետ պատերազմյան այս սթրեսը գոնե փոքրի շատ է հաղթահարած համարելու համար։ Գիտեք, տրավմայի հոգեբանության գիտական հետազոտությունները ցույց են տալիս, որ նմանատիպ տրավման կարող է տասնյակ տարիներ ունենալ իր հետևանքները եւ արձագանքները։ Կան մարդիկ, ովքեր կարող է այս պահին ուժեղ են, ռեակցիա չեն տալիս, երբեմն մենք ռեակցիան սառեցնում ենք, պարտադիր չի, որ կամ ռեակցիա ունենանք, կամ խուսափենք ու թաքնվենք, փախչենք, կարող ենք սառեցնել, եւ այդ սառեցված ռեակցիան տարիներ հետո մի փոքր ուրիշ դժվարության պահին կարող է նորից բարձրանալ վերև եւ մեզ խանգարել։ Այնպես որ մենք խոսքը չի գնում մի քանի ամիս կամ մի քանի տարի ընդամենը, խոսքը գնում է տասնյակ տարիների, ինչպես որ ցույց է տալիս մեզ ազգովի, մենք գիտենք ինչ է ցեղասպանության հետևանքները, ինչպիսին են այն ընտանիքները, ովքեր որ Արևմտյան Հայաստանի հետ ունեն առնչություն կամ նրանք տեղեկություններ ունեն, ինչպես ինչ է պատահել, ինչպես են զոհվել ընտանիքի անդամները կամ նահատակվել կամ անհետ կորածների մասին էլ այս նույն պարագայում կարող ենք խոսել։ Նրանց
տրավման մի տեսակ կարծես փոխանցվում է սերունդից սերունդ մի կարևոր միտումով, որպիսի այս սերունդը այդ հարցը լուծի։ Եվ այդ լուծման ճանապարհներից մեկը նա է, որ ասենք Թուրքիան ընդունի ցեղասպանության խնդիրը, որովհետև հերքումը ավելի սրում է մեր վշտի հոգեբանական ռեակցիաները։ Պարոն Գասպարյան, ինչպես առավել պատրաստված լինել նոր հնարավոր պատերազմի, Աստված մի արասցե, եթե լինի նոր պատերազմ, մեր հասարակությունը հոգեբանորեն կարող է պատրաստ լինել, կարող ենք համարել, որ կարող ենք պատրաստ լինել։ Գիտեք, դժվար իրավիճակներում հետաքրքիր մի ֆենոմեն կա, որ հատկապես հայ մարդիկ միավորվում են, միահամուռ ձևով փորձում են պաշտպանվել։ Դուք գիտեք, որ նույնիսկ ընտանեկան մասշտաբով, եթե մի դեպք է պատահում, ինչքան համախմբված են մեր ընտանիքները։ Ուրեմն դժվարությանը հակազդելու մասին մենք շատ մտահոգվելու կարիք չունենք, Աստված մի արասցե, եթե այդ կարգի օրհասական գոյությանը սպառնացող խնդիր առաջանա, մենք կմիախմբվենք, չեմ կասկածում ես։ Բայց այն մյուս հարցն է ավելի կարևոր, որ տրավման անցնելուց հետո մենք դառնում ենք ավելի եսակենտրոն եւ սկսում ենք մտածել միայն սեփական տարածքի մակրության, հոգեբանական ես նկատի ունեմ, սեփական հոգեհիգիենայի մասն ենք մտածում եւ դա կարող է արվել դիմացինի հոգեկան վիճակը ավելի սրելով, վատացնելով, մենք ավելի դա մենակ հայ ժողովրդի մոտ չի, շատ ժողովուրդների մոտ կան, այդ թվում նաեւ կան հետազոտություններ հոլոկոստից հետո հրեական ընտանիքներում, որ տրավմա ապրած ընտանիքներում կոնֆլիկտները սրվում են, շատանում են, քան թե այն ընտանիքները, ովքեր տրավմա չեն ապրել։ Նրանց հետոյի սերունդների մեջ խնդիրը ավելի հայկական ընտանիքում էլ կա այդպիսի հարցեր, բայց միևնույն ժամանակ մենք ավելի ընտանիքակենտրոն եւ երևի մեր այս օրերին ստրեսի հաղթահարման կարևոր գործոններից մեկը մեր ընտանիքներն են, որտեղ մենք գտնում ենք դժվարությունների բանալիները, որտեղ մենք ջերմություն ենք ստանում, որտեղ մենք ավանդաբար փոխանցում ենք արժեքներ, որոնք շատ երկրներում կերազեին ունենալ այդպիսի ընտանիքակենտրոն հասարակություն։ Շատ լավ, ամփոփելով, պարոն Գասպարյան, ինչպես ավելի ուժեղացած դուրս գանք այս վիճակից, կարող ենք։ Գիտեք, տրավմայի հոգեբանության մեջ կա մի ուրիշ հանգամանք եւս, կոչվում է հետտրավմային աճ։ Հետտրավմային աճի վառ օրինակներ են մեր ժողովրդի այնպիսի ներկայացուցիչներ, ինչպիսին Արշիլ Գորկին է, Վիլյամ Սարոյանը, կամ Ալեն Հովանեսը, կամ Մամուլյանը, Ռուբեն Մամուլյանը, Ամերիկայի Միացյալ Նահանգների, հիմա չգիտեմ ինչի վերցրեցի, որտեղ տրավմա ապրած ժողովուրդը կարողանում է ստեղծել նոր, արարել այնպիսի իր ապրելով, ստեղծագործելով, գուցե չգիտեմ գրվածքներով կամ արվեստի միջոցներով մի այնպիսի արժեքներ է ստեղծում, որոնք դառնում են համամարտկային եւ օրինակ տվյալ պարագայում անունները, որ ես նշեցի, Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ ամբողջ աշխարհում ճանաչված մարդիկ են։ Սա խոսում է հետտրավմային աճի մասին։ Հետտրավմային աճի վառ օրինակ է, ասենք, հայ ժողովրդի Սփյուռքում գոյություն ունեցող օջախները, որտեղ պահպանում են մշակույթը, որտեղ փորձում են հայկականությունը պահել եւ միևնույն ժամանակ հայ մարդը կարողանում է եւ տնտեսապես եւ հոգեբանորեն կայանալ ցանկացած ուրիշ երկրում եւ այս պարագայում հետտրավմային աճի հնարավորությունը, որ մենք տրավմա ապրած մարդը կարող է աճ արձանագրել, դա շատ հայտնի է նաեւ տնտեսության մեջ։ Ես ուզում եմ հավատալ, որ տեղի ունեցած բոլոր տրավմաների հետևանքով մենք ազգովի պետք է աճ ապրենք, մի այդպիսի թռիչքաձև աճ եւ դա իհարկե շատ գործոններից է կախված, այնտեղ կարևոր են եւ քաղաքական իրավիճակները եւ գաղափարախոսությունը, որով մենք շարունակելու ենք մեր կյանքը եւ իրականության հետ դեմ առ դեմ դուրս գալու, հաշվի նստելու համարձակությունը, որ այո, մենք քաղաքական այս իրավիճակում մենք մոտիկ ենք այս իրավիճակից ավելի ուժեղացած դուրս գալու։ Ինձ թվում է, որ միգուցե ամսի 20-ից հետո ավելի կկոնկրետանան հիմնական դերակատարները, նույնիսկ եթե ժամանակավոր լինեն այդ դերակատարները, նորից որոշակի հստակություն կմտցնի, որովհետև սա էլ ուրիշ անորոշություն է, որը իսկապես մարդկանցից ավելնորդ ճիգ, ջանք եւ հոգեկան էներգիա է պահանջում, դա հոգնեցուցիչ է դառնում այլևս։
Այս ատելության եւ մեղադրանքների խոսքն ու տարափը, որ մենք այսօր տեսնում ենք քաղաքական գործիչներից եւ հասարակության միջև հենց, սա կարող ենք հետ պատերազմյան սթրեսի դրսևորում դիտարկել։ Գիտեք, ես հաճախ լսում եմ մարդկանց, ովքեր իրար մեղադրում են եւ մտածում եմ, որ սա ուղղված է Ադրբեջանին, Ալիևին, Թուրքիային, բայց քանի որ մենք չենք հնարավորություն չունենք իրենց ուղղելու մեր խոսքը, ինչպես ես ասացի ավելի վերևում, մենք փորձում ենք գտնել խավության նոխազներ մեր ներսում, թոթափելու համար մեզանից յուրաքանչյուրի մեղքի զգացումը։ Այս պատերազմի ամենավատ հետևանքն այն է, որ մենք մեղքի զգացումը գուցե անելանելիության, անորոշության Անորոշությունը իհարկե նույնպես տեղ ունի, թե դուք ունեք հոգեբանական խնդիրներ, դրանք կարող են կապված լինել քնի խանգարման, սովորույթների, նախկին, ասենք, հաճույքների փոփոխության հետ, տրամադրությունը ձեր ձեռքում չէ, շուտ եք բորբոքվում, բռնկվում եւ մարդկանց հետ հարաբերությունները այլևս հաճույք չեն պատճառում, այդ դեպքում առաջին անգամ մեր Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ստեղծվել է անվճար հոգեբանական ծառայություն պետական հոգացածությամբ։ Այսինքն մեր մոտ եղել է հոգեբուժական ծառայություն անվճար, բայց ոչ հոգեբանական։ Եվ նկատի ունենալ պատերազմի հետ հետևանքները այս դժվարին իրավիճակում, այս կացության մեջ, երբ որ կան տեղահանված մարդիկ հազար ու մի խնդիրներով, դուք գիտեք ինչքան խնդիրներ ունի մեր երկիրը, գումար է տրամադրել աջակցելու հոգեբանական խնդիրներ ունեցող մարդկանց։ Սիրելի հետևողներ, սիրելի ունկնդիրներ, եթե դուք օգտվեք, վստահեցնում եմ ձեզ, որ միայն դրանից կշահեք։ Հնարավոր է, որ դա օգտակար լինի ձեր կյանքը ավելի լավ կազմակերպելու, ապագան արարելու, դեպի առաջ նայելու։ Գիտեք, տրավմաների ամենավատ հետևանքներից մեկը այն է, որ տրավմա ապրած մարդիկ անընդհատ նոր տրավմաներ են փնտրում իրենց կյանքում։ Եվ մեր ժողովուրդը շատ լավ մոդել է դա հասկանալու։ Մենք պետք է այլևս ավելի ապագային միտվենք եւ ապագայի մեջ գտնենք մեր, այսպես ասած, խնդիրների թոթափման ճանապարհները։ Եվ նորից կրկնում եմ, որ 25-26 տարի Ադրբեջանը ապրել է նմանատիպ իրավիճակում, բայց նրանք չեն ընկճվել։ Իսկ ով է ասել, որ մենք չունենք մեր մեջ ուժը համախմբվելու, ապագան ավելի լավ ձևով պատկերացնելու եւ գնալու դեպի մեր նախանշած ուղիներով։ Շնորհակալ եմ, պարոն Գասպարյան, իսկ ես ռադիոլուրի ունկնդիրներին հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Երևանի Պետական բժշկական համալսարանի բժշկական հոգեբանության ամբիոնի վարիչ, ինտրահոգեկան առողջության կենտրոնի ղեկավար Խաչատուր Գասպարյանը։ Խոսում ենք հետ պատերազմյան սթրեսների, տրավմաների եւ դրանց թոթափման հնարավոր ուղիների մասին։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալություն։